Շնորհակալություն։ Սիրելի քաղաքացիներ, քննարկում ենք Հայաստանի Հանրապետության դատախազի տարեկան հաղորդումը, եւ այս առիթով Տիկին Վարդապետյան իհարկե ասելիքս շատ է, բայց կխոսեմ կոնկրետ այս ելույթի շրջանակներում մեն կոռուպցիայի մասին, քանի որ ձեր գործունեությունը, ձեր գործառույթը միջտատական վարույթի օրինականության նկատմամբ հսկողություն իրականացնելու մասով այստեղ շատ կարևոր է։ Ինձ մոտ տպավորություն է, որ իրավապահները կոռուպցիայի դեմ անձնավորված պայքար են սկսում այն դեպքում, երբ որևէ անձ իշխանության բարձրաստիճան ներկայացուցիչների կամ միակի հետ ունենում է ինչ-ինչ խնդիրներ։ Եվ իշխանությունը կոռուպցիայի դեմ պայքարի խոստումների ու իրականացվող քայլերին այս դեպքում չի հավատում նաև միջազգային հանրությունը։ Այստեղ շատ խոսվեց միջազգային տարբեր զեկույցների մասին։ 2023 թվականն աչքի ընկել կոռուպցիայի մի շարք բացասական դրսևորումներով։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի դիտարկումներով առկա են խնդիրներ, ինչպիսիք են ընտրությունների ընթացքում վարչական ռեսուրսի չարաշահումը, բարձրաստիճան պաշտոնատար անձանց անհարիր և անպատասխանատու վարքագիծը, հովանավորչությունը, չհիմնավորված կամ մեկ անձից գնումների շարունակվող ավանդույթը, պաշտոնյաների ներգրավվածությունը ձեռնարկատիրական գործունեության մեջ, նրանց փոխկապակցված անձանց շահումները հանրային գնումներում, կոռուպցիոն նոր սխեմաների ձևավորումը, կոռուպցիոն հանցագործությունների բացահայտման ցածր ցուցանիշը, ապօրինի հարստացման և գույքի բռնագանձման գործընթացներում միայն նախկին պաշտոնյաներին թիրախավորելը, մեջբերման ավարտ։ Ասացիք, որ ուսումնասիրում եք 2023 թվականի հուլիսի 31-ի Երևանի ավականու ընտրություններին ընդառաջ քաղաքացիական պայմանագիր կուսակցության դրամահավաքի 996 նվիրատուների հարցը, և հետաքրքիր է իսկապես իմանալ, թե ինչ մոտիվացիաներով են մարդիկ 509 միլիոն դրամ կամ գործող փոխարժեքով 1.255.000 ԱՄՆ դոլար փոխանցել քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, ընդ որում լրատվամիջոցները բացահայտեցին, որ շատ մարդիկ տեղյակ չեն եղել, որ իրենց անունից փոխանցումներ են եղել։ Հիմա ինձ հետաքրքրում է, ինչքան ժամանակ է պետք, որպեսզի այս հարցը հիմնավորապես ուսումնասիրվի, որովհետև արդեն մոտ 1 տարի ժամանակ է անցել։ Կշարունակեմ թվարկել լրատվամիջոցների հրապարակումները տարաբնույթ թեմաներով, որոնք նկարագրում են պետական պաշտոնյաների կամ նրանց հետ փոխկապակցված անձանց ներգրավվածությունը տարբեր գործարքներին, և կցանկանամ հստակ գնահատականներ լսել, ինչ եք արել թվարկվածների առնչությամբ, քանի որ մամուլի հրապարակումները ևս դատախազի համար կարող են հիմք հանդիսանալ վարույթներ նախաձեռնելու նախաձեռնության համար։ Ահա, Civilnet-ը բացահայտել է, որ Արարատի քաղաքապետարանը 45.000 ԱՄՆ դոլարով ծառայողական մեքենա է ձեռք բերել համայնքապետ Ասլան Ավետիսյանի համար, և գնման տեխնիկական բնութագիրը գրվել է այնպես, որ անպայման ձեռք բերվի էլեկտրական Volkswagen ID.6 ամենագնաց։ Մեքենան Արարատի քաղաքապետարանին մատակարել է պատգամավոր Հովիկ Աղազարյանի որդու ստեղծած նորաստեղծ ընկերությունը։ Հաջորդը, Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանի եղբայրը, Արման Հարությունյանը, 2020 թվականից Media House Armenia ընկերության ֆինանսական տնօրենն է։ Այդ ընկերության 50%-ի սեփականատերը պետությունն է, իդեմս հանրային հեռուստաընկերության։ Մյուս 50%-ը քաղաքացի Վարդան Գրիգորյանին է պատկանում։ Եվ այս հեռուստաընկերությունը այսօր հայաստանյան հեռուստատեսային գովազդի վաճառքի միասնական և ամենախոշոր կենտրոնն է։ Չմոռանանք, որ Հայաստանի կառավարությունը օգոստոսի 11-ին ավելի քան 6 միլիոն դոլար հատկացրեց ռեփեր Snoop Dogg-ի համերգի կազմակերպման համար, բայց մինչ օրս այդ համերգը չի կայացել։ Պետության միջոցների նման ամփույթ օգտագործմանը հետաքրքիր է, իրավական ինչ գնահատական կտակ։ Բարձրաստիճան քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչների, նրանց ընտանիքների հետ փոխկապակցված տարբեր ընկերություններ շարունակում են գնումների պայմանագրեր կնքել։ Civilnet-ի տվյալներով, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարար Հովհաննես Հարությունյանի ընտանիքին պատկանող Շինկարկաս ընկերությունը դեկտեմբերի 6-ին 67 միլիոն դրամի համաձայնագիր է կնքել Շիրակի մարզպետարանի հետ։ Մինչ այդ փոխնախարարը աշխատել է հենց Շիրակում։ Հետքը պարզել է, որ գործարար Նարեկ Նալբանդյանը ձեռք է բերել Սևանի հայրապետ հյուրանոցային համալիրը և հարևանությամբ գտնվող երկու գույք։
Թվում է նորմալ գործընթաց է, գործարարը 6 միլիոն դոլար գնահատված հյուրանոցը ձեռք է բերել 18 անգամ էժան գնով, 360 000 ԱՄՆ դոլարով։ Բայց այստեղ զարմանալին ու զավաշտալին տիկին դատախազ այն է, որ գործարքը կնքվել է քրեական վարույթի առկայության պայմաններում։ Նույն պատմություններ նաև Հովիկ Աբրամյանի նախկին վարչապետի տանքերական գործով մանումենտի առանձնատունը եւս գտնվում էր կալանքի տակ, բայց անհասկանալի ձևով այդ գործընթաց տեղի ունեցավ եւ վաճառք կազմակերպվեց։ Նույն անհասկանալի կամ նույնաբովանդակ ձևակերպումներով Golden Palace հյուրանոցը արտոնյալ պայմաններով վաճառվեց նույն գործարարին։ Հետաքրքիր է, այս մասով ունեք բացատրություն քրեական գործերում արկա գույքը կալանքի տակ եղած, ինչպես են վաճառում։ Կառավարության 2022 թվականի դեկտեմբերի 1-ի որոշմամբ 10 միլիարդ դրամ պետական աջակցություն տրամադրվեց տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ընկերություններին։ Հետքը պարզել էր, որ պետական աջակցություն ստացած ընկերություններից 14-ը գործունեությունը ժամանակավոր դադարեցրել են։ 4-ը լուծարման գործընթացում են։ Սրանցից շատերը մինչ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության հետ դրամաշնորի պայմանագիր կնքելը արդեն դադարեցված են եղել իրենց գործունեությունները։ Ստացվում է, որ ԲՏԱ նախարարությունը ֆինանսապես աջակցել է ընկերությունների, որոնք արդեն իսկ ժամանակավորապես դադարեցրած են եղել իրենց գործունեությունը։ 18 ընկերությունները միասնին պետությունից որպես դրամաշնոր ստացել են 190 միլիոն դրամ։ Հավելեմ, որ այս խայտառակ գործարքների օրոք նախարարը Ռոբերտ Խաչատրյանն էր, ով այս պահին Հայաստանի Հանրապետության նախագահի խորհրդականն է։ Շարունակեմ թվարկումները։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան 2021 թվականին կազմակերպել է Աբովյանի մարզադաշտի նորոգումը։ Արժեցել է գործարքը 783 միլիոն դրամ կամ 1.5 միլիոն դոլար, որը ֆինանսավորել է UEFA-ն։ Վերանորոգված ընկերությունը պատկանում է շրջակա միջավայրի նախարար, ֆուտբոլի ֆեդերացիայի եւ կառավարության կապն ապահովող Հակոբ Սիմիդյանի ընկերոջ հետ փոխկապակցված անձին։ ՍՊԱ-ն գրանցված է Սիմիդյանի ընկերոջ անտառային կոմիտեի նախագահ Վլադիմիր Կիրակոսյանի հարևանի անունով, որը նախկինում նման ծավալի շինարարության փորձ չի ունեցել։ Ավելին, ֆուտբոլի ֆեդերացիայի կազմակերպած մրցույթին մասնակցած ընկերություններից մեկը պատրաստ է եղել մարզադաշտը նորոգել 50 միլիոն դրամով, սակայն ֆուտբոլի ֆեդերացիան հրաժարվել է այդ գործարքից եւ պայմանագիր կնքել Հակոբ Սիմիդյանի հետ փոխկապակցված ընկերության հետ։ Ինչ է սա տիկին Վարդապետյան, եթե ոչ կոռուպցիա։ Եվ վերջապես, Ծաղկաձոր քաղաքում կառուցվում է 40-50 միլիոն դոլար գնահատված մի համալիր, որի մեկնարկը տրվել է 2021 թվականի խորհրդանական ընտրություններից հետո։ Հետքը պարզել է, որ բազմաֆունկցիոնալ բնակելի համալիրի կառուցապատման մեջ բաժնի մասունի ազգային ժողովի նախագահի որդու կնքահայրը, որը դատարանի վճռով սնանկ է ճանաչված։ 2022 թվականի մարտին հիմնադրվում է Պալադա Ծաղկաձոր ՍՊԱ-ն 4 հիմնադիրներով։ Բայց այս պատմության մեջ ապշեցնողը ոչ թե հիմնադիրներն են Ռոբերտ Գալուստյան, Գեգամ Գիրակոսյան եւ այլն, այլ այն, որ լրագրողները հունիսի 26-ին Ծաղկաձորի քաղաքապետարանում մասնակցել են Պալադա Ծաղկաձոր բազմաֆունկցիոնալ բնակելի համալիրի 9 մասնաշենքից 2-ի կառուցման վերաբերյալ հանրային լսմանը, եւ այդ օրվա դրությամբ Պալադա Ծաղկաձոր ՍՊԱ-ն ոչ հողամասի սեփականատերերը բազմաֆունկցիոնալ համալիր կառուցելու շինթույլտվություն չեն ունեցել։ Սակայն մի քանի ամիս առաջ արդեն շին հրապարակներում երուսեռ էր, համալիրի հիմքերը դրվել էին, մասնաշենքի 2 ստոր գետնյա հարկերը կառուցվել էին։ Ինչպե՞ս տիկին Հայրապետյան, ներողություն, ինչպե՞ս տիկին Վարդապետյան, համայնքային հողի վրա ինչ իրավունքով են առանց շինթույլտվության շինարարություն իրականացվել։ Էլ չասեմ, թե քանի ծառ է հատվել, էդ էլ թողեմ բնապահպաններին, որոնք եւ նախկինում էին շատ ակտիվ, հիմա մի քիչ շատ ակտիվ չեն։ Սրանք նոր Հայաստանի կոռումպացված համակարգի մի քանի օրինակներ էին։ Ես շարքը ավելին է եւ կանդրադառնամ իմ առաջիկա ելույթներում, բայց մինչ այդ կսպասեմ այս մասով ձեր քայլերին ու գործողություններին, եւ կարող եք իմ այս ելույթը համարել հանցագործության մասին հաղորդում, որոնց բոլոր հղումները ես ձեզ կներկայացնեմ պատշաճ պահի եւ պատշաճ պայմաններում։ Շնորհակալություն։